Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կուզենամ մի քանի շեշտադրում կատարել կապված համայնքների միավորման գործընթացի և դրա արդյունքների հետ, մասնավորապես միավորումների արդյունքում մենք մեծապես կհասնենք տարիներ շարունակ մեր կողմից բարձրաձայնված, հրճակված ապակենտրոնացման պրոցեսին, ավելի կմոտենանք դրան, որովհետև միավորման արդյունքում մեծանում է համայնքների տնտեսական պոտենցիալը, կարողությունները, նույն սուբվենցիայի հետ կապված մենք բազում խնդիրներ ենք ունենում փոքր համայնքների ծրագրերի մշակման պրոցեսում, մեծ համայնքներում և միավորված համայնքներում այդ խնդիրը ավելի պակաս է, բացի այդ մասնագետների պակաս ունենք գրեթե բոլոր համայնքներում, սկսած անասնաբուժությունից, ինչև բարձր որակավորում ունեցող ֆինանսիստներ, հաշվապահներ, գյուղատնտեսներ և միավորված համայնքների պարագայում մենք կարողանում ենք համալրել այս հաստիքները ավելի բարձր աշխատավարձ ստացող մարդկանցով, ավելի լավ պոտենցիալ ունեցող մարդկանցով։ Բացի այդ հաստիքների կրճատման արդյունքում մենք կարողանում ենք միավորված համայնքում համալրել հաստիքակազմը նոր հաստիքներով և դրա արդյունքում սկսած աղբահանությունից, ինչև տարբեր ծառայություններ, որոնք նախկինում չեն եղել, մեկ պատուհանից օգտվելու հնարավորությամբ համայնքներին այլևս հասանելի են դառնում։ Սա նպաստելու է համայնքների համաչափ զարգացմանը և մի կարևոր նկատառում ևս, միավորված համայնքներում, ինչպես նշեցիք, տեղի են ունենալու համամասնական ընտրակարգով ընտրություններ և այստեղ բալանսավորվելու է նաև հաղթողների ու պարտվողների նախկինում գոյություն ունեցող խնդիրը, որովհետև նախկինում միայն կար մեկ հաղթող, իսկ հիմա բոլոր քաղաքական ուժերը, որոնք ներկայացված են լինելու ընտրության ժամանակ, իրենց ստացած ձայների համապատասխան ներկայացված են լինելու 5 տարի շարունակ համայնքի ավականիում։ Սրանով իրենց նախընտրական ծրագրերը իրագործելու հնարավորություն են ստանալու և իրենց տրված քվեին տեր են լինելու։ Սա շատ կարևոր հանգամանք է և նպաստելու է նաև տեղերում կուսակցությունների զարգացմանը և հանրապետությունում կուսակցական համակարգի զարգացմանը։ Շնորհակալություն։ Պարզաբանելով, նախկինում ենթադրենք քաղաքապետի ընտրությունները առաջադրված էին 4 թեկնածու, ասենք, մի թեկնածուն հաղթում էր, մյուսները պարտվում էին և դադարեցնում իրենց գործունեությունը այդ առումով, հիմա ըստ էության տեղական խորհրդարաններ են ձևավորելու, եթե մեկը ստացել է մեծամասնություն, այդ մեծամասնության ներկայացուցիչը դառնալու է քաղաքապետ, մյուսները ավագանու անդամ, ովքեր Երևան քաղաքի, Գյումրի և Վանաձորի օրինակով, որը կարծում եմ ավելի համայնքների կառավարումը կդարձնի առավել ներկայացուցչական, և այստեղ է, որ փոքր համայնքների ներկայացուցիչները նաև ձայն բարձրացնելու հնարավորություն են ունենալու ոչ միայն որպես տեղական ինքնակառավարման մարմնի մեծամասնության, այլ նաև ընդդիմության ներկայացուցիչ և հետևաբար այստեղ իրավիճակը բավականին բալանսավորված է լինելու։